2026 թվականի փետրվարի 10-ին, ժամը 21:39-ին, Պանարմենիա հեռուստաալիքով եթեր կը հեռարձակվի «Գոյամարտ» սերիալի 13-րդ մասը, որը նոր ուժով կբացահայտի կյանքի պայքարի իրական իմաստը։ Այս սերիան շարունակում է պատմությունը, որտեղ յուրաքանչյուր քայլ ճակատագրական է, իսկ յուրաքանչյուր որոշում՝ ծանր հետևանքներով։ Ռաֆայելի պատմությունը այստեղ ներկայացվում է ոչ միայն որպես մարտիկի ուղի, այլ որպես մարդու ներքին պայքար։ Ընտանիքը պահելու համար նա ներքաշվում է ընդհատակյա մենամարտերի մեջ, չգիտակցելով, թե ինչ ողբերգության կարող է դա բերել։ Սերիալը հատկապես ընդգծում է նրա սկզբունքները, ցույց տալով, որ իրական ուժը ոչ թե ֆիզիկական գերազանցությունն է, այլ սեփական խիղճը, արժեքներն ու սերը չկորցնելու կարողությունը։ 13-րդ սերիան լարվածությունն էլ ավելի է խորացնում, բացահայտելով, որ հաղթանակի ճանապարհը լի է ցավոտ փորձություններով։ Հերոսների հոգեբանական զարգացումը ներկայացված է նրբորեն և անկեղծ։ Գոյամարտը արժևորվում է իր ազնվությամբ, հիշեցնելով, որ իսկական հաղթանակը սեփական սկզբունքներին հավատարիմ մնալն է, անկախ գնից։